Հարքորը որդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Մյատ հայրերի գոհարներից մյատ երկար քարոզ էի պատրաստել, նույնիսկ գրել էի, ես քարոզս չեմ գրում էլի, ինձ մի քանի բան եմ նշում, բայց հետո հասկացա, որ սառենք, հետի որ լսենք, որոշեցինք ավելի տաքորերին թողենք, բայց էլի ուրիշ գոհարներից էլի կխոսանք մեր Սուրբ Հայրերի։ Լավա, որ մեր երկրում այսօր հոգևոր ազատություն կա, կրոնական ազատություն կա և գրքեր կան, որ կարողանում ենք կարդալ և միանալ Սուրբ Եկեղեցուհին ու նոր սրբերին, իրանց մտքերին, իրանց ապրած կյանքին և այլն, և այսպիսով կարողանում ենք մենք էլ իրենցից օրինակ վերցնենք, իհարկե մեր առաջին օրինակը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, բայց մնացած մարդիկ էլ, որոնք կարողացեն ավետարանի ճանապարհը անցնեն, մեր համար օրինակներ են և օրինակներ թող լինեն միշտ։ Այսօր պետք է մի քանի բաներից խոսենք, նախ և առաջ, որպեսի խոսենք, կարդանք Հոբի գրքից, հուս երկրում մի մարդ կար, ում անունը Հոբ էր, այդ մարդը կատարյալ էր, ուղիղ ու աստվածավախ և չարից խուսափում էր, նա յոթ տղա ու երեք աղջիկ, նրան յոթ տղա ու երեք աղջիկ ծնվեցին, նրա ունեցվածքը 7000 ոչխար, 3000 ուղ, 500 լուծիես, 500 մատակեշ էր, չափազանց մեծ տնտեսություն ուներ, այնպես որ այդ մարդը արևելքի բոլոր որդիներից մեծ էր։ Կարդում ենք, որ մեկը կար, որի անունը Հոբ էր և որը շատ մեծ հարստություն ուներ, բայց մինչև հարստությունը կարդում ենք, որ ես մարդը աստվածավախ էր, կատարյալ էր, չարից փախնում էր, և հիշում ենք առակած գիրքը, որ ասում է իմաստության սկիզբը աստծո վախն է, իսկ չարից փախչելը հանճար, և տեսնում ենք, որ այս Հոբը իմաստություն ուներ և հանճար ուներ։ Ով էր Հոբը, որպեսի իմանանք ով էր Հոբը, գրածը իրա մասին ծննդոց գրքի 36-րդ գրքի 33-րդ տան մեջ մի քիչ ուրիշ անունով, ծննդոց գիրք 36-րդ գլուխ, 33-րդ տան մեջ այսպեսի բան ա գրած. Երբ բաղան մեռավ, նրա փոխարեն թագավորեց Բոսրացի Զարայի որդի Հովաբը, և Հովաբը մեռավ ու նրա փոխարեն թագավորեց թեմանացիների երկրից այո, Հովաբը, ահա, այս Հովաբը նույն Հոբն է, սա մեր հայրերն են գտել, բայց այստեղ մի հետաքրքիր բան կա, ռուսերեն Հոբաբ, այո, և Հովաբը նույն Հոբն է, բայց այստեղ մի քիչ ուրիշ անունով է գրած, որովհետև այդ անունը, Հովաբ անունը, որ կար իրա վրա, նշանակում էր սիրելի, իսկ Հոբ բառը, որ հետո իրա անունով գիրք գրվեց, նշանակում է ճնշված, ատելի, աղաղակող և ցավապրած, այսինքն ցուցատալիս այս մարդու սկզբնական վիճակը և հետո ինչ կատարվեց իրա հետ։ Հոբը ժառանգներ Եսավի, հետո Եսավի, որ նաև Եդովմ է կոչվում, այդ Եդովմայացիները խառնվեցին Աբրահամի մեկ ուրիշ ցեղերի հետ և այսպես արաբական ցեղերը կազմվեց, Իսմայելի ցեղերը և այլն, այսինքն սրանք այսպես Աբրահամի սերունդ էին, բայց Աստծուց հեռացած մարդիկ էին, բայց կարդում ենք Հոբի մասին, որ Հոբը պահել էր Աբրահամի հավատը, իրա պապի, հա, իրա այսպես նախահոր հավատը պահել էր և պահել էր կատարյալ ձևով, Եվ նաև այդ ծննդոց գրքից կարդում ենք, որ այս մարդը թագավոր էր, այդ երկրի, հուս երկրի թագավորներ ինքը, դրա համար այդպեսի մեծ հարստություն ուներ։
Հոբի գրքից իմանում ենք մի քանի բաներ, որ միշտ չի, որ հարստությունը անեցքի հետ միասին է լինում։ Տեսնում ենք, որ Աստված էր օրհնել, եւ կան հարուստներ, ճիշտ է, քիչ են այդպիսի հարուստները, բայց կան, որ Աստված է օրհնում իրանց, եւ Աստծո օրհնությամբ են հարստություն ձեռք բերում։ Եվ որպեսզի հստակ լինի, որ Աստված էր օրհնել, Հոբի գրքի հեղինակը պատմում է, թե ոնց էր նա հարստացել, եւ պատմում է իր հոտերի, այս կան ուխտուներ, այս կան Եզուներ, այս կան Եշուներ, այս կան բաներ, այսինքն սա ծնելիությունն է, Աստված օրհնել է եւ ծնել են հոտերը, շատացել են, շատացել են, շատացել են, սա հստակ ցույց է տալիս Աստծո օրհնությունը այս մարդու վրա։ Եվ գիտենք այս պատմությունը, որ Հոբը նաեւ քահանա էր, եւ քանի որ Հոբի գրքի մեջ ընդհանրապես ոչ մի բառ չկա գրած Աստծո օրենքի մասին, օրենքի նկատմամբ Մովսեսի գրած օրենքի մասին, ոչ մի բառ չկա, այստեղից մենք հասկանում ենք, որ սա նահապետների, այդ հայրապետների ժամանակա, մինչև Մովսեսը, մինչև այս բանը, ուրեմն դեպքերը, ոչ մի բառ չկա նաև Եգիպտոսից Աստծո ձեռքով հրեաների դուրս գալու մասին, այսինքն այս դեպքերը, որ կատարվել են, շատ վաղեմի ժամանակաշրջանի դեպքեր են։ Եվ ինչի՞ է սա կարևոր, որպեսզի հասկանանք, որ երբ որ ինքը իր երեխաները, այդ 7 տղաները եւ 3 աղջիկները, որ քեֆ էին անում եւ ինքը գնում էր եւ զոհեր էր մատուցում, ինքը քահանայություն էր անում, ինքը այն ժամանակ բոլոր նահապետները քահանաներ էին նաեւ իրենց ցեղի մեջ, իրենց ազգատողմի մեջ, ազգատողմի ղեկավարները, ինչպես Աբราհամն էր զոհեր անում, չէ՞, հետո Հակոբ արեց, Իսահակ արեց, այսինքն այսպես բոլորը քահանաներ էին, որովհետեւ օրենքը չկար եւ այսպես բնական խղճի օրենքով, Աստծո տված օրենքով մարդիկ ապրում էին։ Ուրեմն երկրորդ բանը, որ Հոբի գրքից կարդում ենք, տեսնում ենք, որ մի չարախոս կար, որը չարախոսում էր Աստծո բոլոր ընտրյալներին, եւ այդ չարախոսը չարախոսել է մինչեւ Քրիստոսի մահը եւ փառավոր հարությունը, որտեւ հայտնության գրքի մեջ առաքյալը ասում է, որ ես տեսա, որ այդ բանսարկուն նետվեց, երկնքից դուրս շպրտվեց, որը չարախոսում էր եղբայրներին, այսինքն այն ժամանակ Սատանան կարողանում էր մոտենալ եւ Աստծուն չարախոսել, ուրեմն եղբայրներից, եւ կարծում ենք, որ ահա մեր Հոբ եղբոր մասին էլ նա չարախոսում է այստեղ, եւ ի՞նչ է այս մարդու, այս Սատանայի ասածը, շատ կարեւոր բան է ասում ինքը, երբ որ Աստված ցույց է տալիս Սատանային Հոբի կատարյալ կյանքը, Հոբը այսպեսի մի բան է ասում, որ Սատանան այսպեսի մի բան է ասում, որ նա ձրիչ քեզ չի պաշտում, այսինքն Հոբը Աստուն ասում է եւ Աստծո հրեշտակներին այդ ամբողջ երկնային զորքի արչավ, Հոբին այսպես բան անում, որ Հոբը էգոիստական սիրով է քեզ սիրում, քանի որ դու իրան օրհնել ես, բան ես տվել է, ով էլ ինչ սիրի, այսինքն Սատանան բան անում, քանի որ Աստված գիտեր, որ այդպես չի, բայց մենակ Աստված գիտեր դրա մասին, Աստված թույլ է տալիս, ասում է, քո ձեռքն եմ հանձնում, գնա, ինչ ուզում ես արա, բայց իր կյանքը կխնայես, իր անձին չկպնես, եւ տեսնում ենք, որ Սատանան մի օրվա մեջ ոչնչացնում է ամբողջ հարստությունը, սպանում է երեխաներին, եւ Հոբը շատ մեծ ցավ է ապրում, մեծ տարապանք է ապրում, բայց Աստծուն չի ուրանում եւ փառավանում է Աստծո անունը, ասելով, որ Աստված տվեց, Աստված վերցրեց։ Դրանից հետո Սատանան էլի է չարախոսում, ասում է, դե հա էդի հեչ իր համար բան, իր ինքը լավ է, առողջ է բան, Աստված ասում է, թույլ եմ տալիս հիվանդություններով էլ զարգես, մենակ թե կյանքին ձեռք չտաս, եւ այսպես գիտենք, որ Հոբը հիվանդանում է, ամբողջ մարմինը վերքերով ապատվում, բորոտությամբ պատառապում եւ այլն, այն աստիճանի, որ քշում են իրան իր երկրից եւ գնում մի այսպես բանի մոխիրների մեջ, հողագույտի մեջ այսպես ապրում է, եւ չի բավարարում սրանով Սատանան, իր կնոջն էլ ուղարկում է Հոբի մոտ, որպեսզի կինը սովորացնի Հոբին Աստծուց հեռանալը։ Եվ կինը իրան ասում է, Հոբին ասում է, «Էսկանից հետո դեռ մնում ես հավատացյալ, դեռ մնում ես քո կատարելության մեջ, անիծիր Աստծուն եւ մահացիր եւ մեռիր»։ Տեսնում ենք, որ Սատանան իր մեթոդները չի փոխում, ինչպես Ադամին կարողացավ, ուրեմն կնոջ միջոցով մեղքի մեջ գցել, տեսնում ենք, որ այստեղ էլ փորձում է Հոբին իր կնոջ միջոցով մեղքի մեջ գցել, որտեւ Կինը այսպես երևի ամենա զորավոր էակն է տղամարդու համար, որը ազդեցություն ունի տղամարդու վրա, բայց տեսնում ենք, Հոբը Ադամից էլ ավելի կատարյալ գտնվեց, եւ կնոջը պատասխանում է շատ հետաքրքիր ձեւով, ասում է, «Դու անազգամ կնոջ պես ես խոսում»։
դու անզգամ կն, չի ասում դու անզգամ կինես, ասում է դու անզգամ կնոջ պես ես խոսում, այսինքն նույնիսկ իր կնոջը չի անպատվում, այլ ուղղակի ասում է որ հարիր չի, քո նման կնոջը այսպես խոսել, և ասում է որ Աստծուց պետք է ընդունենք նաև ցավը, դառնությունը, տառապանքը. Երկրորդ դասը, որ սովորում ենք հոբի գրքից, սա է, որ ոչ միշտ տառապանքը անեցքի արդյունք. Շատ հնարավոր է, որ մարդիկ հիվանդանան, տառապեն, ցավեր քաշեն, և սա անեցքի արդյունք չլինի, այլ հատուկ բաներ լինի, հատուկ այցելություններ լինի Աստծո կողմից. Հիմա, ասացինք, որ հոբը իմաստ ուներ, չէ, իմաստություն ուներ. Եվ մեր Սուրբ Հայրերը այս հոբի 7 որդիները և 3 աղջիկներին նմանացնում են, այսպես մեկնում են, որ սրանք, ինչպես Տեր Աստվածը մարդուն տալիս է Սուրբ Հոգու 7 պարգևներ, ահա սրանք 7 որդիները խորհրդանշում են այդ Սուրբ Հոգու 7 պարգևները, որոնք պետք է մեր մեջ առաջացնեն հոգևոր պտուղ. Այս պարգևների մասին գրված է Կորինթացիների, առաջի Կորինթացիների գրքի, ուրեմն 12-րդ գլխում, Կորինթացիներին 12-րդ գլխում, և ինչ ասում, այստեղ Պողոս առաքյալը Կորինթացիների, ուրեմն եկեղեցում. Իններորդ, չէ, յոթից երևի, բայց հոգու հայտնությունը տրված է յուրաքանչյուրին բոլորի օգուտի համար, որովհետև մեկին հոգուս տրված է իմաստության խոսք, մեկ ուրիշին գիտության խոսք նույն հոգով, մյուսին հավատ նույն հոգով, ուրիշին բժշկության պարգևներ նույն հոգով, մեկ ուրիշին հրաշագործություններ, ուրիշին մարգարեություն, ուրիշին հոգիների զատորոշում, ուրիշին տարբեր լեզուներ, մյուսին լեզուների մեկնաբանություն, բայց այս ամենը միևնույն հոգին է գործում և յուրաքանչյուրին առանձին բաժանում է, ինչպես ինքն է կամենում, այսինքն ինչպես հոգին կամենում է, այդպես էլ այս նվերները, այս ուրեմն շնորները տալիս է իր եկեղեցու անդամներին, և այսպես կարծում ենք, ինչ է տալիս այս շնորները, որպեսզի եկեղեցին աճի, որպեսզի այդ շնորը ունեցողը պտուղ բերի, որտեվ կարող է շնորներ, Աստված տա շնորներ, բայց պտուղ չտանք։ Եվ այս Կորինթացիների ուղերձի ես հոգևոր շնորներից հետո Պողոս առաքյալը խոսում է սիրո մասին, որովհետև պտուղը սերն էր, հիշում եք, այդ ամենահայտնի բանն է, եթե մարգարեությունները անեմ, սեր չունենամ, սարերը տեղափոխեմ, սեր չունենամ, մի խոսքով, այս սրա մասն է խոսում, այսինքն Պողոս առաքյալը ուզում ասի, որ այս հոգևոր շնորները, որ տրված են մեզ, տրված են ամեն մեկին, տարված են մեկ նպատակով, եկեղեցու շինության համար, որպեսզի մենք պտուղ բերենք, և պտուղը սերն է, և այս պտուղի մասին, սիրո մասին շատ տեղեր է գրված, բայց ամենահայտնի տեղը, որ մենք կարդում ենք, սա Գաղատացիներին ուղված թուղթն է 5-րդ գլխում, Գաղատացիների 5-րդ գլխում Պողոս առաքյալը խոսում է հոգու պտուղի մասին. Բայց հոգու պտուղը 5-րդի 22-րդ գլխում, բայց հոգու պտուղը այս է, սեր, ուրախություն, խաղաղություն, համբերատարություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժուշկալություն, այսպիսի բաների դեմ օրենք չկա, հոգու պտուղը այս է, սեր, պտուղը մեկ, ինքը շատ բաներ անշում, բայց մեկ եզակի ասում, ասում պտուղը, որովհետև այդ պտուղը սերն էր, որի մեջ մտնում էր այս բոլոր սիրո այս տարբեր դրսևորումները, հավատարմությունը, քաղցրությունը, խաղաղությունը, համբերատարությունը, բարությունը և այլն, այս բոլորը, եթե չկա, մեր սերը կիսատա, մեր սերը կիսապռատա, և ահա հոբի սերը, որ փորձության ենթարկվեց, տեսանք, որ Աստված օրհնել էր իրան ամեն ձևի, թե մարմնավոր, թե հոգևոր բոլոր օրհնություններով, և հոբը ունեցավ էս ամեն ինչը, չէ՞,
թե համբերատարությունը, թե քաղցրությունը, թե բարությունը, թե մնացած բոլոր բաները։ Այսինքն հոբը իմաստությամբ վարվեց եւ կարողացավ հաղթել Սատանային։ Եվ հետաքրքիր է, որ սա շատ կարևոր խոսակցություն էր Աստծո եւ Սատանայի միջեւ, եւ Տեր Աստվածը թույլ է տվել, որ այս խոսակցությունը գրվի, թույլ է տրվել, որ հոբի գիրքը գրվի մեզ օրինակ լինելու համար։ Հաջորդ դասը, որ պետք է սովորենք, որպես օրինակ, ուրեմն այս հոբից մեր հոբ, ուրեմն եղբորից, մեծ եղբորից, սա է, որ մենք էլ պետք է Աստծուն սիրենք եւ Աստծուն պաշտենք, ոչ թե ինչ որ բանի դիմաց, այլ որովհետեւ այդպես ճիշտ է, կարճ ասած։ Դա է մեր բանավոր պաշտոնը, որովհետեւ գիտեք, այսօր մենք ասում ենք, ես ես եմ սիրում, ես եմ սիրում, եւ այդ սերը իր մեջ մեծ էգոիստական, ուրեմն, բան ունի, հատված ունի։ Եվ մենք երբ որ ասում ես ես ջուրը սիրում եմ, մեկ ասում ես Coca-Cola եմ սիրում, չէ, մեկ ասում ես տանձ եմ սիրում, խորոված եմ սիրում, ի՞նչ է սա նշանակում։ Սա նշանակում է, ես սիրում եմ ես ջուրը այն իմաստով, որ ես ես ջուրը պետք է օգտագործեմ։ Այդ տանձը օգտագործում եմ ինձ համար, չէ՞։ Ինչ աշնակում, կամ ասում ես ես էսի մեքենան եմ սիրում, այսինքն որ օգտագործես, այդ վերսներ շահագործես, օգտագործես։ Եվ մենք այսպես մեծանում ենք, եւ հետո էլ սկսում ենք իրար այդպես սիրել, ես սիրում եմ դիմացինիս, որպեսզի նրան օգտագործեմ իմ համար, չէ՞, որպես էգոիստական այսպես բան, եւ Սատանան հենց էս էր ասում, ասում է քեզ օգտագործում է, Աստուն ասում էր էլի, հոբը քեզ օգտագործում է, այտենց է քեզ սիրում, որտեվ դե ձեռ է տալիս քեզ սիրել, այդքան բան ես տալիս եւ այլն, 7 հատ տղա ես տվել, 3 հատ աղջիկ ես կան ունեցված, բայց հոբը ապացուցեց, եւ սա մեր համար օրինակ պետք է լինի, որ մենք էլ պետք է սիրենք Աստծուն ոչ թե այդ էգոիստական սիրով, որ օգտագործենք, այլ մաքուր սիրով, ճիշտ սիրով, եւ նույնիսկ պատրաստ լինել մեր սիրո համար, Աստծո սիրո համար չարչարանք եւ տառապանք կրել։ Այդ ժամանակ կերևա մեր սերը իրոք իսկական սերա, թե ուրեմն կեղծերա, եւ մենք տեսնում ենք ցավոք սրտի, որ եկեղեցու ամբողջ պատմության մեջ եւ մեր օրերում նույնպես շատ հաճախ մեր սերը էգոիստական է, եւ երբ որ մի թեթեվ նեղություն կամ ինչ որ աղոթք ենք անում, Աստված չի պատասխանում, մենք նեղանում ենք Աստծուց, շատերս հեռանում ենք եկեղեցուց, շատերս հեռանում ենք Աստծուց, եւ այսպես, որովհետեւ մեր սերը, որ մենք փոքրուց այսպես էգոիստական օգտագործող, շահագործող այսպեսի բաներ, բայց Աստված ուզում է մենք ուրիշ սեր ունենանք, այն սերը, որը հունարենում ագապե է կոչվում, որը աստվածային սեր է, որը նշանակում է դիմացինին տալ, զոհաբերական, շնորհակալություն, զոհաբերական սեր, այսինքն դու սիրում ես, ինչպես Հիսուսը սիրեց, ինչպես Հայր Աստվածը սիրեց մեզ, ինչպես սիրեց, իր որդուն տվեց մեզ, եւ մենք այդ նույն սերը պետք է ունենանք, սիրելով պետք է տանք, ինչքան որ մեզնից հնարավոր է, մենք պետք է դիմացինին ծառայենք, օգնենք, սա է սերը, եւ ամենամեծ սերը իհարկե դիմացինի հանդեպ այն է, որ մենք իրան փրկության ճանապարհը ցույց տանք, որտեվ այս կյանքը ժամանակավոր է եւ բոլորս մահանալու ենք, թե մենք, թե մեր դիմացինը, եւ մենք իրան հավիտենական կյանքը պետք է ցույց տանք, հավիտենական ճանապարհը, եւ սա է, ուրեմն, իսկական սերը, ագապե սերը, որի մասին խոսում է, ուրեմն, մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Եվ մենք տեսնում ենք, որ հոբը մինչեւ օրենքը, մինչև Քրիստոսը, մինչև Քրիստոսի մարմնանալը, մինչև Ավետարանի գրվելը, մինչև Պողոս Առաքյալի քարոզները, ինքը այսպեսի հետաքրքիր, այսպես քրիստոնեական բան ուներ էլի իր մեջ, գաղափար եւ հասկացողություն եւ կյանք ամենակարևորը, այդպես ինքը ապրում էր, եւ շատ մեծ մարդ էր հոբը, եւ գիտենք, որ հոբի մասին խոսելուց ասում են հոբ երանելի, որ ինքը իրոք երանելի մեկն էր եւ ապրում էր այն ժամանակներում, այն վայրի, կարելի ասել վայրի ժամանակներում ապրում էր քրիստոնեական մի կյանքով։ Ասացինք, որ հայրերը մեկնում են, որ այս հոբի 7 որդիները Սուրբ Հոգու 7 պարգևներ են, որոնցից պետք է, ուրեմն, պտուղ բխի, կարդացինք այդ պարգևները, բայց կարդանք նորից պարգևները, 7 պարգևները, որը գրված է Եսայի մարգարեության 11-րդ գլխում։ Ահա, կարդում ենք Հիսուսի մասին, մարգարեություն Հիսուսի մասին եւ Հիսուսի վրա հանգչող հոգու մասին։ Եվ Տիրոջ հոգին, լավ, սկզբից կարդամ, եւ Հեսեի բնից մի գավազան պիտի դուրս գա, մի ճուղ պիտի ընձյուղվի նրա արմատներից, եւ Տիրոջ հոգին նրա վրա պիտի լինի, պիտի հանգչի։ Եվ այստեղ նշում է մի քանի, ուրեմն, բաներ, իմաստության եւ
հասկացողության հոգին, խորհրդի եւ զորության հոգին, գիտության եւ Տիրոջ երկյուղի հոգին։ Նրա հաճույքը Տիրոջ երկյուղն է։ 7 բաներ նրա վրա պիտի հանգչի. Իմաստության, հասկացողության հոգին, խորհրդի զորության հոգին, գիտության Տիրոջ երկյուղի հոգին եւ Տիրոջ հոգին։ Սա 7-ը, ուրեմն, բաները, որ կարդում ենք Եսայի մարգարեության 7-ը պարգևներ հոգու։ Բայց լատիներեն եւ հունարեն թարգմանության մեջ այս նույն հատվածը մի բան ավելա գրած եւ մի բան պակասա գրած։ Էլի հեսա կասեմ ձեզ, ես նայել եմ, նույնը ռուսերենի մեջ է իմիջայլոց, սա թարգմանությունների տարբերություն է, բայց հետաքրքիր է։ Ռուսերեն այսպես է՝ «Դուխ պրիմուդրստի իր ռազումը», սա էս է, իմաստության եւ հասկացողության հոգին։ «Դուխ վեդենիա ի բլագաչեստիա», սա խորհրդի եւ այդ բլագաչեստիա բառը հայերենում չկա։ Սա գիտեք որ բառն է։ Եսա կարդամ, իմանանք որ բառն է։ Ատիմոթեոսի մեջ գրված է այս բառը 4:8-ում։ Աստված պաշտություն, որը ռուսերեն բլագաչեստիա է, որ նշանակում է հարգանք, պատկառանք, սեր եւ երկյուղ։ Այս բառը այսպեսի մի հատ ճոխ բառ է, որ այսպես հայերեն ռուսերեն մի բառով է թարգմանվում, բայց հունարենում այս բառը այստեղ գրած է Աստված պաշտություն Տիմոթեոսին, բայց այդ բլագաչեստիա բառն է ռուսերեն, որը նշանակում է բնագրում, նշանակում է բնագրում ոչ թե ռուսերենում, այլ հունարենում, էլի բնականաբար նշանակում է հարգանք, պատկառանք, սեր եւ երկյուղ, այսպես, այսքան է, այսպես մեծ հարգանք, վախ, այսպես երկյուղով հարգանք։ Եվ մնացած բառերը նույնն են։ Եվ այստեղ այդ լատիներեն եւ հունարենում եւ ռուսերենում գրած չի Աստծո վախի հոգին, որ մեր մոտ գրած է հայերենում, բայց այստեղ իրանք 7-րդը այդ բանից հետո, որ կարդում ենք, ասում է Աստծո վախի հոգին, հետո ասում է, որ ինքը այդ շարավիղը, այդ Հիսուսը, ուրի մասին որ բանանում, ասում է նրա հաճույքը Տիրոջ երկյուղի մեջ է։ Այս բանը ռուսերենում էլ կա, որ ինքը պետք է լցվի Տիրոջ երկյուղով, այսպես է գրված բնագրում, ինքը պետք է լցվի Տիրոջ երկյուղով։ Այսինքն, այսպես հաշվարկը, Աստծո խոսքը նույնն է, թարգմանությունները մի քիչ տարբեր են, բայց հաշվարկը նույնն է, 7 այսպեսի տարբեր բանալն է, և հայերը նշել են երկյուղի հոգին, լատինները, հույները չեն նշել, հասկանալով, որ այդ ինքը, որ պետք է լցվի Աստծո վախով, նշանակում է այդ հոգին նաև Աստծո վախն է տալի։ Ինչ ասա կարևոր, գիտեք, հիմա ասեք, այսքան մանրամասը ինչ ես բանանում, էսի ինչա թարգմանած են, ինչա թարգմանած, որովհետև մենք ամենասկզբից խոսեցինք հոբի իմաստության մասին, չէ՞, որ նա կատարյալ էր վախ, իսկ իմաստությունը գալիս է երկնքից, գալիս է Աստծուց, եւ այս հոգու, այս բաները, ինչ որ պիտի հանգչի Հիսուսի վրա եւ ինչ որ պիտի հանգչի իր հավատացյալների վրա, հենց առաջի բառը իմաստությունն է, չէ՞, իմաստությունից սկսում է, նրա Տիրոջ հոգին նրա վրա պիտի հանգչի, իմաստության եւ հասկացողության հոգին, եւ իշնում է վերջի բառը, որն է, ինչու է վերջանում այս ցուցակը, նոր ասեցի, վախը, Տիրոջ երկյուղը, այս ցանով ավարտվում է, իսկ ինչ ասում առակացը, իմաստության սկիզբը Տիրոջ վախն է, նույն ցուցակն է վերև, ներքևից վերև, իմաստության սկիզբը, այսինքն որ մենք հասնենք Տիրոջ երկյուղի, Տիրոջ իմաստությանը, պետք է վախից սկսենք, երբ վերևից որ գալիս է Աստծուց, իմաստությունով գալիս է, վախով վերջանում է, երբ որ մեզնից է գալիս, մեր իմաստությունը սկսում է վախով եւ վերջանում է, հասնում է իմաստությունով։ Այո, սա շատ կարեւոր է, գիտեք, որովհետեւ ի՞նչ է իմաստությունը հավատացյալիս համար։ Իմաստությունը Աստծո կամքը կատարելն է, որովհետեւ մենք հավատում ենք, մենք իմաստություն ենք սկսում, հասկանում ենք, որ Աստված ամեն ինչ գիտի, Աստված գիտի մեր անցյալը, Աստված գիտի մեր ներկան, Աստված գիտի մեր հնարավորությունները, Աստված գիտի մեր մեզ պատահելիք բաները, որ մենք չգիտենք, վաղվաղ, այսպես ասած, որ մենք չգիտենք, եւ իմաստությունն է մեր կողմից Աստծուն վստահել,
Աստծո կամքը կատարել, որովհետև երբ որ Աստծո կամքն են կատարում, այն ապագան, որը մենք չգիտենք, մութ է մեզ համար, Աստծո համար հստակ է, մենք Աստծո կամքը կատարելով ապագաներ ենք հաջողությամբ անցկացնում։ Իսկ հիմարությունը այստեղ Աստծո կամքը մերժելն է, որովհետև ես տեսնում եմ շատ կարճ մի հատված եւ շատ իմ տրամաբանության համաձայն ինչ-որ բան եմ տրամաբանում եւ անալիզ անում։ Մինչդեռ Աստծո կամքին հակառակ ապրելով ես չգիտեմ վաղը, չգիտեմ ինչ է սպասում ինձ, եւ ես ուրեմն իմ ծրագրերը կառուցում եմ առանց Աստծուն հաշվի առնելու եւ այսպես ուրեմն բանա լինում։ Հիմարությամբ եմ վարվում, որովհետեւ այն բանի նման էլի, որ Հիսուսը առաք պատմեց, չէ՞, հարուստը, որ հարստը մեծ արտերը մեծ բերք տվին, ինքը պլաններ կազմեց, ասեց մեծացնեմ, լսնեմ, բան ես կողմ ենք, առանց իմանալու, որ ինքը նույն օրը մեռնելու է։ Իր բոլոր պլանները դարձան փուչ եւ դատարկ։ Ուրեմն շատ կարեւոր է, որ մենք ուրեմն Աստծո կամքը ճանաչենք։ Մենք իմաստ, եթե ուզենք իմաստուն հավատացյալներ լինել, ոչ թե հիմար հավատացյալներ, մենք պետք է Աստծո կամքը իմանանք, եւ Աստծո կամքը պետք է մենք կատարենք իմանալուց հետո։ Սա է, որ ես պատկառանք ես երկյուղը, ես վախը շատ կարեւոր է մեր կյանքի մեջ, որպեսզի մենք վախենանք Աստծուց եւ կատարենք Աստծո կամքը, եւ մենք ի վերջո կհասնենք այդ աստվածային իմաստությանը։ Իսկ երեք աղջիկները, հոբի երեք աղջիկները, սրանք նորից մեր հայրերը մեկնում են, որ կորինթացիներին ուղված թղթի այդ երեք աստվածային բաներն են, առաքինություններն են, հավատ, հույսերը։ Ուրեմն, երբ որ ուրեմն մենք որպես հավատացյալներ ստանում ենք բոլոր այս պարգևները հոգու եւ պտուղ ենք բերում, եւ մեր պտուղը այսպես, եւ մենք սկսում ենք առաքինի ապրել, եւ մենք ունենում ենք ճշմարիտ հավատ, ճշմարիտ հույս, եւ մենք ի վերջո ունենում ենք այդ ճշմարիտ սերը, որի մասին խոսացինք։ Հիմա այս ամեն ինչը եղավ, հոբի բարեկամները եկան, տեսնում ենք, որ այս խոսակցությունները բան, եւ հոբի եւ տեսնում ենք, որ մեծ-մեծ ուրեմն բաներ խոսեցին, եւ հարցեր էին արծարծում այս բարեկամները եւ հոբի հետ այս խոսակցության գիրքը, որը հավիտենական խոսակցություններ եւ հավիտենական հարցեր են։ Այս հարցերի իմաստը, գլխավոր իմաստը սա է, ինչի պետքա Աստծուն հավատացող մարդը տարապի։ Եթե Աստված բարի է, ինչի պիտի չարչարվի։ Ինչի, եթե մարդը հավատում է, Աստծո կամքը կատարում է, ինչի պետքա ինքը հիվանդանա, կորուստներ ունենա եւ այլն։ Սրանք այսպիսի հարցեր են, եւ սրանց պատասխանը հոբի բարեկամները տալիս էին միանշանակ եւ միակողմանի, մենակ մեկ տեսանկյունից սա էր, որ դե ուրեմն մեղք ես գործե, ուրեմն վատ մարդ ես, ուրեմն այդքան էլ լավը չես։ Հիմնական բանը սա էր, եւ մենք տեսնում ենք, որ այսպիսի գաղափարներ մեր մեջ չկան ցավոք սրտի։ Մեկին իմանում ենք, մեր եղբորը քրոջը ինչ որ բադբան է պատահի, ասում ենք, ուրեմն մի հատ մեղքա գործե, ուրեմն Աստծո կամքը չի կատարել։ Սա բնական այսպես մարդկային մտածելակերպ է, բնական լոգիկա է մարդկային, բայց հոբի գիրքը մեզ սովորացնում է, որ միշտ չի, որ այդպես է։ Կարա լինի անես, իհարկե, կարա լինի Աստծո վախից հեռացած, Աստծո պատիժը, Աստծուն թողած հեռացած, Աստծո պատիժը կրի, կամ նույնիսկ Աստծո պատիժը չէ, իր արածների հետևանքները կրի, բայց միշտ չի, որ մարդը տարապում է, չարչարվում է, հիվանդանում է, սա Աստծո անեսքա եւ պատիժը։ Բաներ կան, որ մեր գլուխը, մեր ուղեղը չի ասնում, եւ մենք Աստվածային իմաստություն ա պետք, որ չվռազենք, չդատապարտենք, հապատեսնենք ինչ ա ուզում Աստված եւ ինչ ա այս իրավիճակում մեզ կամ մեր եղբորը քրոջը սովորացնում։ Եվ երբ որ կարդում վերջացնում ենք հոբի գիրքը, տեսնում ենք, որ կարծես ամենասկզբում, որ գրած էր հոբը ուղիղ էր աստվածավախեր, կատարյալ էր եւ այլն եւ այլն, բայց տեսնում ենք, որ երբ որ հոբը ապացուցեց եւ սատանան բարիս բունի իմաստով խայտառակ եղավ, ինքը այն ինչ որ ինքը ասում էր հոբի մասին, չարախոսում էր, այդպեսին էր հենց ինքը սատանան, որը Աստծուց միշտ ավելի բաներ էր ուզում, հետո նեղացավ Աստծուց, ըմբոստացավ Աստծո դեմ, ինքը ուզեցավ թագավորի, ինքը ուզեցավ իշխի եւ այլն, եւ ինքը այսպես մտածում էր, որ այսպես է, եւ ինքը ուզում էր ապացուցել Աստծուն, որ չի կարա մարդ լինի, որ առանց ոչ մի բանի քեզ պաշտի, չի կարա մարդ բարի գործի, մենակ նրա համար, որ դա է ճիշտը, դա է բարին։ Սա շատ ֆունդամենտալ մի բան էր, եւ հոբը խայտառակ արեց, սատանան խայտառակ եղավ, եւ դրանից հետո էս ամեն ինչը վերջացնելուց հետո տեսնում ենք, որ Աստված նորից աիցելում է, հոբի հետ խոսում է, որոշքի ստա խոսում, որոշ այսպես բան է խոսում, բայց ինքը վերջում այսպես է ասում էս իր բարեկամներին, ասում է, դուք իմ ծառա հոբի պես ուղիղ չեիք իմ առջևս, խնդրեցեք, որ հոբը ձեր համար աղոտ քանի, թե չէ ձեր մեղքերը չեն ներվի, եւ բացի այդ հոբը մի հետաքրքիր բան ասում Աստծուն, ասում է, ես քո մասին լսել էի,
Իսկ հիմա իմ աչքերը տեսնում են քեզ։ Այսինքն մի հատ այդ կատարելությունը, այդ արդարությունը Հոբի, այդ բոլոր բարիքները, բոլոր առաքինությունները, որ կար, Հոբը բարձացավ մի շատ մեծ ուրիշ մակարդակի վրա, որ այդ բոլորը դարձան իր համար ոչ այդքան էական։ Ինքը իր արդեն իր աչքերով տեսնում էր Աստծուն։ Սա մի նոր ճանաչողություն էր, մի նոր ուրեմն բան էր, որ մենք բոլորս սրան ենք ձգտում։ Ի վերջո ի՞նչ է մեր ուզածը՝ Աստծուն հանդիպել, Աստծուն տեսնել։ Էս է մեր երազանքը, մեր հոգու փապակը։ Մնացած բաները սրան կարող են օգնել կամ խանգարել, բայց Աստծո հավատացյալի, Աստծո որդու, Աստծո ուրեմն դուստրի ուրեմն երազանքը պետքա լինի Աստծուն տեսնել։ Եվ Հոբի գրքի վերջը կարդալով տեսնում ենք, որ Տեր Աստվածը այսպես Տերը Հոբի վերջը առաջվանից ավելի օրհնեց, այնպես որ 14,000 ուղտ, 6,000 14,000 ոչխար, 6,000 ուղտ եւ 1,000 զույգ ես եւ 10,000 մատակ էշ ունեցավ, սա կրկնակի ավել էր, ինչ որ Հոբը ուներ։ Հոբը ամեն ինչից ուրեմն զրկվեց, բայց Տեր Աստվածը կրկնակիով հատուցեց, կրկնակիով։ Ուրեմն մի վախեցեք ինչ որ բանից զրկվելով։ Մենք մեր Աստվածը, եթե մենք այդ բաները զրկվում ենք Աստծո խաթեր, որպես հավատացյալ եւ որպեսի ճուրանանք Աստծուն, Աստված կրկնակիով ատալու, կրկնակիով եւ ավելիով ատալու, շատ ավելիով, քան ասում ենք կարող ենք պատկերացնել։ Եվ այստեղ կարդում ենք հաջորդ բանը, կարդում ենք նրան 7 տղա եւ 3 աղջիկ ծնվեցին։ Մի անգամ սերտողություն էինք անում, մենք երիտասարդ էինք, համլետ եղբայրը սերտողություն էր անում, եւ մենք այսպես հարց եղավ, ինչի ամեն ինչից կրկնակի օրհնեց, բայց 7 տղա ծնվեցին եւ 3 աղջիկ, ոչ թե 14 տղա կամ 6 աղջիկ։ Համլետ եղբայրը ասեց, որովհետեւ այդ 7 տղան եւ 3 աղջիկը, որոնք մահացել էին, իրականում չէին մահացել, տեղափոխվել էին երկրին, եւ Հոբը ուներ իրանց, իսկ նրանք կենթանի էին, մեռած չէին։ Եմ նորից տվեց, այսինքն նորից կրկնակի եղավ։ Հիմա երկնքում ունի 7 տղա, 3 աղջիկ, երկրի վրա ունեցավ 7 տղա, 3 աղջիկ։ Այսպես կրկնակի օրհնեց Տեր Աստվածը ամեն ինչում։ Հետաքրքիր է, էլի, որ Աստծո համար մեռած մարդ բան չկա, Աստծո համար բոլորը կենթանի են, ժամանակ չկա, բան չկա, Աստված ուրիշ ձևերով, ուրիշ չափումներով աշխատում։ Եվ աղջիկների մեկը Էմիմիա, երկրորդին Կասիա, երրորդին Կենել Հաբուկ կոչեց, մի քիչ մութը լավ չեմ կարդում։ Եվ ամբողջ երկրում Հոբի աղջիկների պես գեղեցիկ կանայք չկային։ Ամբողջ երկրում Հոբի աղջիկների պես գեղեցիկ կանայք չկային։ Ու նրանց հայրը նրանց ժառանգություն տվեց նրանց եղբայրների հետ։ Ինչ էր այս աղջիկների անունը։ Առաջինի անունը Էմիմիա նշանակում էր լույս, կամ արևմտահայերեն ասում են տիվ, հա, չէ՞, կամ բան ասում են գիշերի եւ տվնջան, չէ՞, այսինքն ցերեկ, էլի նշանակում էր ցերեկ, նշանակում էր լույս։ Եվ ի՞նչ է սա խորհրդանշում։ Սա խորհրդանշում է սա, որ Հոբը ուներ տառապանք, ուներ ցավ, եւ այս դժբախտությունները, ողբերը իրան կարծես գիշեր էր, այս խավարից ինքը դուրս եկավ եւ տեսավ անվերջանալի ուրախություն եւ հանգստության եւ այսպես լուսավոր օրին հասավ։ Սա խորհրդանշում է, որ մեր այս աղջիկ անունը, Էմիմիայի անունը, ցերեկի անունը, լույսի անունը սա է, որ մենք հնարավոր է այս երկրի մեջ խավար օրեր տեսնենք, դժբախտ օրեր տեսնենք, ողբերգություններ տեսնենք, եւ սա խավար կլինի, գիշերի նման կլինի, բայց մեր վերջը, եթե այս բոլորին համբերենք Հոբի նման, համբերենք Աստծո խաթեր, վերջը մեր լուսավորա լինելու, չէ՞, եւ մենք տեսնելու ենք Աստծո լույսը, Աստծո ուրեմն ցելեկը, Աստծո հավիտենական ուրեմն լույսը եւ կյանքը։ Ուրեմն սա առաջին աղջիկա անունն էր։ Երկրորդի անունը Կասիա էր։ Կասիա։ Սա բան էր, կնդրուկի բան, եսպես թանկարժեք, անուշահոտ եսպիսի բան էր, և Աստվածաշնչի մեջ մի քանի տեղ գրած այս սրա մասին, մի քանի տեղ, երեք տեղ առանձնացրել եմ կարդամ ձեզ համար, առաջի
գիրքը, ուրեմն Ելից գիրքն է, որ խոսում է Կասիայի մասին։ Ելից 30:24-ը. Ոծման յուղի մասին, երբ որ Աստված Մովսեսին բան է տալիս, չափսերն է տալիս, թե ոնց այդ յուղը պիտի պատրաստի, ասում է քեզ համար վերցրու էս, և 500 սիկխ կասիա, սրբարանի սիկի համեմատ, և մեկի մեն ձիթայուղ, 500 սիկխ կասիա, այսքան սիկխը դա բաներ էլի, կշիր էր, այսքան ուրեմն կասիա վերցրու, և այս բանը։ Երկրորդ, կարդում ենք Սաղմոսների մեջ սրա մասին, Սաղմոս 45-ում Դավիթ թագավորը, Գորքի որդիների երկ, Սաղմոս 45-ում, այս Գորքի որդիները խոսում են Հիսուսի մասին, խոսում են Փեսայի մասին, եկեղեցու ապագա Փեսայի մասին, և այսպեսի մի բան են ասում, քո բոլոր հանդերսներից զմուրս և հալվե և կասյա է բուրում, զմուրս և հալվե և կասյա է բուրում, սա ուրեմն խոսում էր Քրիստոսի եկեղեցու մասին, որ այս անշահոտությունը պետք է ունենա Քրիստոսի եկեղեցին, ինչպես Քրիստոսը ինքը ուներ, և առաքյալը ասում է, որ մեր վրայից պետք է Քրիստոսի անուշ բույրը լինի աշխարի մեջ, մարդիկ պետք է մեզ տեսնելով տեսնեն, որ մենք Քրիստոսի հարցն ենք, և Քրիստոսի հոտն է գալիս, մեկ ուրիշ տեղ էլ կա գրած, հիմա չեմ կարդա, դա էական չի, որտեղ ժամանակը քիչ է, այսինքն ի՞նչ ա ուզում ասի այս անունով հոբը, ինքը հիվանդացավ, չէ, գարշահոտություն էր գալիս իր վրայից այդ նեղության մեջ, և Աստված այս գարշահոտությունը, այս վերքերը, այս բանը փոխեց անուշահոտության, փոխեց, և ի՞նչ ասում մեզ այս հատվածը, մեզ ասում է, որ հնարավոր է մենք այսպես աշխարհի կողմից արհամարված լինենք, ինչպես արհամարում են այսպես վատ հոտ ունեցողներ, ինչ է, բանը, մենք կարող է ինչ-որ մեր տարբեր դժբախտությունների վերքերով պատվաստենք, և այդքան էլ հաճելի չլինի մեր կյանքը մեզ համար, բայց Աստված, եթե մենք հավատարիմ մնանք, եթե մենք Աստծուն փառնանք, Աստված մեզ անուշահոտ ուրեմն ապագայա բանալ է պատրաստել, և մենք կարող ենք այս անուշահոտը լինել, և ինչպես Պողոս առաքյալ ասում էր, մենք առհամարված ենք, ծեծված ենք բան, բայց շատերի համար փրկություն եղանք, շատերի համար ուրեմն բան եղանք, և անուշահոտ եղանք դեպի փրկություն, տեսնում ենք, որ ուրեմն հոգևոր օրենքը մնմանույն է, և ոչինչ չի փոխվում, և երրորդ աղջիկը անունը Կերեն Հաբուկ, հա, մի բան էլ ասեմ, եմ իմ միայնի մասին, մոռացա, արաբերեն, ես հոբի գրքից խոսալով ասեցի, որ սրանք արաբների նախահայրերն են, չէ, արաբերեն այս բառը հեմիմյան, թարգմանվում է նաև աղավնի, այսինքն Սուրբ Հոգու խորհուրդը կա այստեղ, որ Սուրբ Հոգին է տալիս այդ անուշահոտությունը մեր կյանքերում, ուրեմն Սուրբ Հոգու պտուղներից, Սուրբ Հոգու շնորհներից մեկն է, և երրորդ աղջկա անունը Կերեն Հաբուկ, կամ Կերեն Հաբուկ, որը նշանակում էր ծայրույրի եղջույր, առաջ ես եղջույրները, որ կային անասունների մեջը, ես բաներն էին լծում, թանկարժեք ես ուսորվա բարրերով ասաս պարֆումերյան էլի, տենց եղջույրները, յուղն էին լծում, որ օծում էին եղջույրները, այո, այն ժամանակ շուշից բան տենց բան չկար, եղջույրներն էին օգտագործում, լցնում էին մեջը, և հիմա այս Կերեն Հաբուկը նշանակում է եղջույր այդ բանի, ծարույրն էլ այսպես հատուկ մի հատ նյութեր, որ մարդիկ դնում էին իրենց ականայք, բան դնում էին իրենց աշկերին, սիրուն, էլի աստվածաշնչում 3-4 գրված է այս ծարույրի մասին, որ գեղեցկացնում էին իրենց աշկերը, գեղեցկացնում էին իրենց տեսքը և այլը, քանի որ ժամանակը վերջանում է չեմ կարդա, կարող եմ ուղղակի ասել, հետո կնայեք, Դ թագավորած 9:30, Երեմիա 4:30, Եզեկիել 23:40, այս բոլոր տեղերում նշված է այս ծարույրի մասին, թե ոնց էին օգտագործում, և սա հունարեն նորից բացվում է որպես բարիքների առատություն, ինչպես այդ հիշում եք, չէ, ռուսերեն ասում են ռոգ իզաբիլիա, կարող է լսած ունեն, այդ ռոգը այդ եղջույրն է, էլի, այդ բարիքների առատության եղջույրն է, որը Աստված այսպես առատորեն տվեց հոբին և տալիս է իրեն հավատացող բոլոր բաներին, այսինքն հոբը աղքատացել էր, ամեն ինչ վերացել էր, ամեն ինչ կորցրել էր, և Աստված այսպես առատորեն հատուցեց իրեն, սա երրորդ աղջիկը անունն էր, ուրեմն տեսնում ենք, որ հոբը ուրեմն այդ խավարից դեպի լույսի եկավ, այդ գարշահոտությունից դեպի անուշահոտ
բուրության եկավ եւ աղքատությունից ամեն ինչ կորցնելուց եկավ դեպի առատության։ Եվ տեսնում ենք, որ այս աղջիկները ամենագեղեցիկն էին, այսինքն հենց այս կյանքում եւ իհարկե ապագա կյանքում Աստված հոբի ես քաջության եւ համբերության համար ոնց այսպես գեղեցկացրեց իր կյանքը, այսպես գունազարդեց իր կյանքը, կարելի ասել, չէ՞, եւ տեսնում ենք, որ դրա համար աղջիկները ամենագեղեցիկն էին։ Մի քանի դասեր քաղեցինք, իհարկե դասերը շատ-շատ են հոբի գրքի մեջ, բայց մի քանի դասեր քաղեցինք այս հոբի գրքից։ Առաջինը սա էր, որ մենք պետք է Աստծո կամքը միշտ փնտրենք եւ Աստծո երեսը փնտրենք եւ Աստծո կամքը կատարենք։ Երկրորդ, որ միշտ չի, որ երբ որ նեղության եւ տարապանք ենք հանդիպում, սա մեր մեղքերի արդյունքն է, միշտ այդպես չի, կարող է ուրիշ բան լինի։ Մենք պետք է, բայց այս ամեն ինչի մեջ մենք պետք է համբերենք, պետք է սպասենք Աստծուն, պետք է տեսնենք Աստված ինչ անում։ Նաեւ սովորում ենք, որ այս հոբի ընկերների պես անմիջապես դատաստան չանենք, ապա տեսնենք ինչ ա լինում։ Մենք մեզ այդ մարդիկ իրենցից բարձր էին դրել հոբից, բարձր էին դրել իրենց, մինչդեռ տեսնում ենք, որ Աստված լրիվ ուրիշ ձևով էր նայում։ Իրանց տեսանկյունով իրանք ավելի բարձր էին, հոբը ցածր էր, բայց Աստված Աստծո տեսանկյունով իրանք էին ցածր, ասում էր հոբին աղաջ, խնդրեք, որ աղոթք անի ձեզ համար, թե չէ չեմ ներելու ձեզ։ Այսինքն Աստվածային մեկ տեսանկյուն կա եւ մարդկային տեսանկյուն կա, մենք պետք է Աստվածային տեսանկյունով ուրեմն կարողանանք նայել։ Մեզ համար լույս ա պետք, Աստծո շնորհ ա պետք։ Տեսանք այդ հոգևոր շնորհների մեջ հոգիների զանազանությունը կար։ Մենք պետք է կարողանանք զանազանել, մենք պետք է այս բոլոր բաները Աստծո ստանալուց հետո պետք է ուրեմն եւ ամենակարևոր դասը, որ սովորեցինք այսօր նայել, որ մենք պետք է Աստծուն սիրենք եւ բարի գործենք նրա համար, որովհետեւ դա է ճիշտը, դա է բարին, դա է ուրեմն արդար եւ ճշմարիտ Աստծո առջեւ, եւ մենք ունենանք Աստվածային իմաստությունը, ոչ թե մեր մարդկային իմաստությունը։ Մի խոսքով, շատ բաներ սովորեցինք, հոբի կյանքն էլ մեզ սովորեցնում է համբերություն, նեղությունների մեջ ուրեմն չարչարանքների մեջ, եւ սովորեցնում է, որ Աստված սրա վերջում միշտ բարի կա տալիս, եւ մենք պետք է հավատանք, որ Աստված մեր համար բարի կա պատրաստել, գեղեցիկ լինելու, անուշահոտ լինելու, այսպես առողջ լինելու, ամեն ինչ լավ լինելու։ Եթե մենք հավատում ենք, եթե մենք վստահում ենք, մենք այսպես ապրենք, երբ որ ապրենք, հոբի նման կարող ենք Աստծուն, Աստծո երեսը տեսնելու փառավորել։ Մեր նպատակին կհասնենք, Աստծո հետ ժամանակ կանցկացնենք, Աստծո հետ հավիտենական ժամանակ կանցկացնենք։ Փառք Իրասուր բանվորն է, ամեն ինչ։